25-րդ հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության Հայաստանի ավտոմոբիլային ճանապարհների տնօրինություն պետական ոչ առևտրային կազմակերպությունը լուծարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Ներկայացված նախագծով առաջարկվում է լուծարել նշված ՊՕԱԿ-ը եւ վերջինիս գործառույթները իրականացնել Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության միջոցով, որի արդյունքում ռեսուրսների արդյունավետ կառավարման միջոցով որոշ գործառույթներ իրականացվելով աջակցող վարչությունների կողմից կտնտեսվի պետական բյուջեից կազմակերպության պահպանման համար տրամադրվող գումարները։ Որպեսզի նաև ուզում եմ նշել, որ ՊՕԱԿ-ը օպտիմիզացիա է ենթարկվել, մասնավորապես ղեկավար կազմի 75%-ի կրճատում է տեղի ունեցել, բարելիքի ծախսի 55%-ի, մեքենաների տրանսպորտային միջոցների ավելի քան 30%-ի, այսպիսով սա օպտիմիզացիայի ծրագրի իրագործման ճանապարհային քարտեզի մեր ունեցած քայլերից մեկն է։ Ես նաև ուզում եմ փառատել այն մտահոգությունը, որ կապված այնտեղ աշխատող պրոֆեսիոնալ աշխատակիցների հետ մենք բոլորի ռեսուրսները ներգրավելու ենք նախարարության կազմում գործող եւ նոր ստեղծվելիք վարչություններում, քանի որ մենք պարտադիր ամեն մի գործի բանիմաց մարդու ռեսուրսը օգտագործում ենք եւ նաեւ մանենկալիս նոր մարդիկ, ովքեր կարող են օգտակար լինել իրենց պրոֆեսիոնալ աշխատանքով։ Ես նաեւ ուզում եմ այստեղ մի բան նշել, որ ավանդաբար այս ՊՕԱԿ-ը իրականացրել է լաբորատոր աշխատանքների ծառայություն շինարարներին եւ այստեղ ռիսկեր կային, որոնք ըստ էության շինարարությունը կատարող ընկերությունը պատվիրում էր ծառայություն վերահսկողից լաբորատոր ծառայության տեսքով, այս մասը նույնպես կասեցվում է եւ ազատականացվում է, այսինքն գործող մնացած լաբորատորիաները հնարավորություն ունեն կատարելու լաբորատոր փորձաքննություններ։ Այնուամենայնիվ մենք ունենք հզոր լաբորատորիա, որը համալրվել է վերջերս եւս տասնյակից ավելի եվրոպական արտադրության լաբորատոր սարքերով եւ վերահսկողությունը պատշաճ մակարդակի պահվելու է, սակայն առևտրային գործունեություն չի իրականացվելու եւ ծառայություն վճարի դիմաց չի լինելու, դա լինելու է միայն վերահսկողական ֆունկցիայի շրջանակներում։ Այսպիսով առաջարկում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արշակյան, ես կարծում եմ, որ ճանապարհաշինության ոլորտում մենք այնպիսի բում պետք է գրանցենք, որ այդ լաբորատորիան ուղղակի զուտ պետական պատվերից են կողմ, նույնիսկ ժամանակ չունենա որևէ այլ բանի վրա ժամանակ ծախսելու, եւ հետեւապես միանշանակ ողջունելի է, եւ դա նույնպես հնարավորություն է ստեղծում այդ ոլորտում գործող այլ լաբորատորիաների համար ավելի մրցակցային պայմաններում, տրամաբանական պայմաններում, ոչ այն դեպքում, երբ որ պետական հիմնարկը ունի առավելություններ իրենց նկատմամբ գործել եւ նաեւ այդ ծառայությունները մատուցել։ Հարցեր կան։ Այդ դեպքում հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ կառավարության որոշման նախագծի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։